պետք է վերածնունդ լինի։ Այս հարցազրույցից ավելի քան 1 տարի է անցել։ Այնինչ Տիկին Արմինեն ասել էր 1 տարի առաջ, այսօր արդեն իրականություն է։ Վերածննդի ամենալուսավոր խորհրդանիշը մերօրյա անմահ հերոս Տիգրան Շահբարյանի մոր գրկում է։ Երազիս ծոր Տիգրանը եկավ, այսինչ բարուրեր ուղակի Տիգրանի դեմքով, ասեց մամա, եթե ուզում եք ես եթե ինձ այդքան շատ եք կարոտում, ես պիտի վերածնվեմ։ Եթե մի տոկոս է կասկածում էի, որ ես հոգեվիճակով, ես ֆիզիկական տվյալներով կարող եմ ես ունենալ, արդեն ամեն ինչ կթողեցի մի կողմ ու մտածեցի, որ անպայման բալիկ եմ ունենալու։ Ու ասեմ ձեզ, այս բալիկը սովորական չի այնքանով, որ ինքը շատ մեծ առաքելություն ունի, բացի լույս աշխարհ գալուց, ինքը պետք է իր հերոսի եղբորը ճանաչի, ապրեցնի ավելի շատ, քան ես կարող եմ։ Նորացնին անվանակոչել են Լյուսի, Լույսի նոր շող, որը կրկին ջերմությամբ ու ուրախությամբ է լցնելու Շահբարյանների ընտանիքը։ Ծնվել է 3 կիլո 100 գրամ քաշով, 49 սանտիմետր բոյով։ Հիմա ասենց որ նայում եմ, ոնց որ Տիգրանը լինի։ Ես չեմ ասի, ամենա քիչը ես եմ հավատացել վերածնունդին, որ ասենք ասում են վերածնունդ չի ուզում, էլի այդպես լինի, ասում են մետերխեն ուրիշ երեխայա։ Բայց հիմա ես նայում եմ Լյուսին, մատերից բռնած ականջով մազերը, որտեղ նայում եմ Տիգրանին տեսնում, ու ինքը նման է, ոչ թե ես դա ուզում եմ տեսնել, ինքը Տիգրանի շատ նման է։ Տիգրան Շահբարյանը 44-օրյա պատերազմի առաջին օրից ռազմաճակատում էր, կռվեց ամենաթեժ կետերում ու անմահացավ, չխնայելով կյանքը հանուն հայրենիքի։ Հենց պատերազմի օրերին էլ, երբ որդուց տևական ժամանակ լուր չուներ, Տիկին Արմինեն որոշել էր, նորից պետք է մայրենա։ Հոկտեմբերի 11-ին, որ պիտի զանգեր, էլ չզանգեց։ Ճիշտ ասած, արդեն այդ օրը ես աստծուն խոսք եմ տվել, որ Տիգրանը զգամ երեխայ եմ ունենալու։ Տիգրանը չեկավ, բայց ես իմ կոսմոսը սպահեցի աստծո առաջ։ Ավակ որդուն պատերազմում կորցնելուց հետո փոքրիկի ծնունդը Տիկին Արմինեն վերածնված երջանկության, հույսի ու հավատի նոր մարմնավորում է համարում։ Հետայսու առավել քան երբևէ ուժեղ եւ անկոտրում լինելու վճռականությամբ։ Բոլորին էլ խորհուրդ եմ տվել ու տալիս եմ ու տալու եմ, որ անպայման ունենան, իսկապես ոչ թե զուտ խոսքեր են։ Հիմա էլ անգամ հիվանդանոցից բոլորին գրում եմ, որ ուշ հավաքեք, միակ լույսը այս ցավի մեջ սփոփանքը փոքրիկն է լինելու։ Չնայած ավակ որդու կորստին ու ցավին, ծնունդով արցախցի Արմինեն համոզված է, Լյուսին էլ մեծանալու է հայրենիքը սիրելով, ճիշտ Տիգրանի պես, հպարտանալու է ավակ եղբոր գործած մարտական սխրանքներով։ Ես իմ հայրենիքի համար, Արցախիս համար ամենաթանկն եմ տվել։ Այնպես չէ, որ հիմա կիսատա ինչ-որ բան փոխվել է, էլի պիտի ինքն էլ նույն ոգով մեծանա։ Վերածննդի մի պատմություն էլ սկիզբ է առնում Ներսիսյանների ընտանիքում։ Մերօրյա անմահ հերոսի համանուն կրտսեր եղբայրն է ծնվել, Ներսես Ներսիսյանը։ Ուրախություն ա բերել, որ այն իմ փոքրիկ տղերն էլ պարապմունքից վազելով ա գալի, որ մի հատ տենա։ Նոր նպատակներ, նոր սպասումներ, նույնիսկ չգանյանում են, որ քնաստեղը գալիս են, պատճում են, որ հելնի, չեն թողում մի հատ քնի։ Տիկին Գայանեի խոսքով կրկին մայրանալու որոշում կայացնելը չափազանց դժվար էր, բայց խորհրդանշական երազը դարձավ բեկումնային։ Այս ծաղիկը որ կա, այդ ծաղիկը ինձ երազից մեջ, ես ու ամուսինս եկեղեցի ենք գնացել, ինձի չերևաց ով էր, մենակ ձեռքեր էր երևում, այդ մոր սիրտ ծաղիկը ինձ տվեցին, ինքը այդպես է կոչվում։ Ասին դու պետք է դնես այս հողի մեջ այս ծաղիկը, ու ինչ ցանկություն ունես, դու պետք է դի կատարվի։ Ու այդ ծաղիկը, երբ որ երազիս մեջ դնում էի, ես ասացի Աստված ջան, ուզում եմ, որ այն տղան նորից հետ գա։ Առավոտյան արթնանալուն պես Տիկին Գայանեն գտավ այն ծաղիկը, որը տեսել էր երազում, տնկեց մեկ ճյուղ ու պահեց այն երազանքը, որն այսօր իրականություն է։ Ես ցանկությունը պահել էի, որ այն տղան նորից հետ գա, ու անցավ 2 ամիս, ես պատահական իմացա երեխայի մասին, զանգել եմ ամուսնուս, ասում եմ երազանքը կատարվեց։ Աստված ինձ հրաշք գործեց, որ միամիտ ես տունը պարկացեի, Գայանեն որ ինձ զանգեց, ամաչել էր, որ դեմս ասեր, իմ կինս ա, ասեց, սենց պատկերացեք այն մուլտերի մեջ ա լինի, չէ՞, որ սս ոթի մեջ եմ բարձրանում, կռավատից ինձ թվում էր սս բարձրացել եմ, ուրախությունից չգիտեի ինչ անում, ու վազել եմ, փաթաթվել եմ, պատճում, ասում, վաղ ցավը տան, ասում, Գայանե ջան, ասում, դու ինձ կյանք տվեցիր։ Ու սկսեցինք մի այլ կարգետ 9 ամիս ապրել,
հաշվելով օրերը, ժամերը, որդեգորույս ծնողների սրտում բույն դրած խորը ցավը նորացին Ներսեսը փոքրինչ մեղմել է, Ներսիսյանների ընտանեկան կյանքին ապրելու նոր իմաստ հաղորդել։ Եվ այժմ ամեն անգամ փոքրիկին նայելիս ծնողները վերստին համոզվում են, պետք է ապրել ու առաջ շարժվել, ժամանակ կորցնելու իրավունք չունեն։ Գնում գալիս եմ, նայում եմ, ասենք ուզում եմ մի բան գտնեմ, Ներսեսիս գտնեմ իր մեջ, բաներ կա, որ գտնում եմ, բաներ կա, որ չեմ գտնում, բակի ոնց որ հիմա օդի մեջ ելնեմ, ասենք այն կարգավիճակն է, այն երջանկությունն է բերել հիմա իմ օջախին։ Ես ընդհանուր նման նստում եմ, չգիտեմ, ես եմ ուզում այդպես, որ այդպես եմ տեսնում, որ ինքը նմանա, թե իրոք նմանա, չգիտեմ։ Անմնացորդ նվիրումը Ներսեսի համար սկզբունք էր, որի լավագույն ապացույցը կյանքի գնով հայրենիքը պաշտպանելն էր։ Ներսեսը կարգապահ զինվոր էր, նախքան բանակ զորակոչվելը բազմաթիվ սպորտային հաջողությունների էր հասել, չեմպիոնական տիտղոսներ նվաճել միջազգային հարթակում։ Ծնողները հիշում են, իրենց որդին բազմաթիվ հնարավորություններ ուներ ծառայելու այլ ձևաչափով, սակայն նախընտրեց Արցախն ու սահմանը։ Ինքը ասաց, ես հայրիկ ասաց, չեմ կարա ասաց, որովհետև իմ ընկերներս եթե գնում են ծառայության, ես էլ պետք է այդամ իմ ընկերներիցս ոչ ոքի ծառայել չեմ, կգամ էլ իմ սպորտը կշարունակեմ, կծառայեմ։ Կյանքը հայրենիքին զոհաբերած Ներսեսը բազում երազանքներ անկատար թողեց, որոնց կրողն ու իկատարածողը նոր ծնված Ներսեսը պետք է լինի, շեշտում է հայրը։ Պետք է լինել ուժեղ, անկոտրում, առաջին հերթին հերոս որդու ու մյուս բոլոր հավեր զինվորների գործած սխրանքների մասին հիշողությունը վառ պահելու համար։ Պատերազմ էր, կռիվ էր, մեր ազգի կռիվն էր, մենք կռիվ ենք տվել, մենք չենք պարտվել, մենք հաղթել ենք, մեր զինվորները հաղթել են։ Մենք հաղթած զինվորներ ունենք, բոլորը փառք ու պատիվ մեր ընկաստավաներին, ովքեր էլ որ կան, ողջ են մնացել, թե վիրավոր, թե նորմալ վիճակում, ես խոնարհում եմ բոլորի առաջ, որ այսօր իրենք նման քաջաբար տղավարի գնացել են հողը պաշտպանելով ու գիտակցելով, որ գնում են մեռնելու։ Հանուն որդու և հերոսաբար նահատակված մյուս տղաների էլ պետք է կիրթ ու հայրենասեր սերունդ մեծացնել։ Այդ արժեքներով են դասերակելու իրենց փոքրիկին, ընդգծում են Ներսիսյանները, միշտ հիշելով նաև հերոս ու չեմպիոն ավակ որդուն ու նրա ասած խոսքերը բանակ զորակոչվելուց մեկ օր առաջ։ Չեմպիոնները չեն մահանում, գնում են երկնակամարը նվաճել։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,